8-րդ դասարանի մի խումբ աշակերտներ որոշեցին կատարել նախագծային աշխատանք գրականություն առարկայից՝ գրականությունը և թանգարանները վերնագրով։ Կազմեցինք խմբեր և սկսեցինք մեր հետազոտական աշխատանքները։ Մենք ներկայացնում ենք Ավետիք Իսահակյանի, Դերենիկ Դեմիրճյանի, Հովհաննես Շիրազի, Եղիշե Չարենցի տուն-թանգարանները։ Այս աշխատանքը շատ հետաքրքիր էր և բովանդակալից։ Ձեռք բերեցինք բազում գիտելիքներ, գիտելիքներ տեսական և տեսանելի։ Անցկացրինք հարցում և հանգեցինք մեր նախագծի հիմնական հիմնախնդիրներին, որոնցից ամենագլխավորն այն է, որ մենք պետք է հորդորենք, որպեսզի աշակերտները շատ այցելեն թանգարաններ, քանի որ թանգարանները նպաստում են աշակերտների տեսողական գիտելիքների զարգացմանը։ Այժմ ձեզ ենք ներկայացնում մեր աշխատանքը։